Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, փաստացի սույն նախագծով իրականացվում է հետևյալը. Առաջին միջոցառման շրջանակներում կորոնավիրուսի տնտեսական հետևանքների հակազդման կանխատեսվել էր, որ շահառուների թիվը լինելու է 684, սակայն ներկայիս դրությամբ շահառուների թիվը զգալիորեն գերազանցում է կանխատեսված մակարդակները եւ աջակցության ծավալը նույնպես զգալիորեն գերազանցում են կանխատեսված մակարդակները, ուստի միջոցառման շարունակականությունը ապահովելու նպատակով առաջարկվում է իրականացնել միջերամսյակային վերաբաշխում 377 միլիոն դրամի չափով պետական բյուջեում, հենց այդ միջոցառման շրջանակներում, որպեսզի միջոցառումը շարունակվի, մինչև ավելի երկարաժամկետ եւ հստակ լուծում մենք չգտնենք։ Կրկնվում այս քայլը անհրաժեշտ է միջոցառման շարունակականությունը ներկայիս դրությամբ ապահովելու նպատակով, վերջնական լուծում դեռևս չի, համապատասխան լրացուցիչ վերաբաշխումները լրացուցիչ կներկայացվեն։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն, պատրաստ եմ բոլոր հարցերին անդրադառնալ։ Պարոն Ավանեսյան, կհիշեցնեք առաջին միջոցառում մեր կորոնավիրուսի տնտեսական հետևանքների դեմ ինչի բովանդակությունը ինչպիսին էր։ Փաստացի, եթե ընկերությունը եւ համապատասխան ֆինանսական կառույցը, այսինքն բանկը, համաձայնության են գալիս տրամադրելու վարկ, այսինքն այդ ընկերությունը, ապա կառավարությունը իրականացնում է տոկոսադրույքի սուբսիդավորում կախված վարկի տեսակից, այսինքն օրինակ կապիտալի կախված նրանից, թե ինչի համար վարկը օգտագործվելու, օրինակ կապիտալ միջոցների ձեռքբերումը, աշխատավարձը, հարկերի վճարումը եւ այլն։ Ներկայիս դրությամբ ծավալը այն կազմակերպությունների, որոնք դիմել են բանկեր եւ ստացել են համաձայնություն բանկերի կողմից այդպիսի միջոցներ տրամադրման, ավելի շատ է, քան կանխատեսվում էր այս ժամանակաշրջանում ունենալու, այդ պատճառով այս անհրաժեշտությունն առաջացել վերաբաշխումը իրականացնելու։ Շատ լավ, շնորհակալ եմ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման կացմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։